Նախագիծն ինքը վերջնական չի, որ սկսեն աշխատանքը մարդիկ իրենց հանապազորը հացի խնդիրը լուծեն, միջև նախագիծը կբերվի վերջնական տեսքի, մենք կարծում ենք պիտի գանք օպտիմալ պայմանավորվածության, որ չքանդեն արդեն իսկ կատարված աշխատանքը, մարդկանց ներդրումը, միջև կգա քաղաքապետարանի ղեկավարությունը, նաև մենք կփորձենք Բարգավաճ Հայաստանի ավականու միջոցով խնդիրը բարձրացնել և խնդիրը կարգավորել, որովհետև այս մարդիկ լրջագույն գումարներ են ներդրել, 6 ամիս սպասել են այսօրվա, որտեղ 6 ամիս սպասորեն Ինչ ներդրումների մասին է խոսքը, ինչքան ինչ ծավալի ներդրումներ է կարել և հիմա ինչ դուժեր է միլիոնների մասն է խոսքը դրամ։ Կներկայացնեք խնդիրը։ Խնդիրը իմ ասեմ, շատ մի քիչ պարզա, մի քիչ պարտա։ Պարզա ուրախ ենք, որ քաղաքապետը օժանդակեցին մեր տիգին զորական օժանդակեց, շատ մարդիկ օժանդակեցին, քաղաքապետի օգնությամբ տարած տրամադրվեց, մենք կանգնած ենք հիմա, մուտքեր ենք թողել, բաներ ենք թողել, եվրոպադուաններ պետք է դնենք, որ ագուրատին էր ձմեր այսի, կալոսույի ժես չենք ծախում, գիրկ ենք ծախում, որ ցիվիլ ագուրատի մարդաշատ տեղլնի, մոդի գլնի, Հայաստանում մի քանի առաջ Տարոն Մարգարյանը գրախաուտերի միջքին մի քանի ամս առաջ գրախաուտի բացման էր ներկայացել, գրախաուտում ինքը հաս բարձրաց, ասեց, ես ուրախ կլեմ, որ մեկը քաղաքի կենտրոնում կամ քաղաքում մտեղ բացեց օժանդակել։ Հիմա թող չխանգարեր, նույն քաղաքապետը մեզ թույլ է տվել, որ ասենք տեսարկի։ Որ սիրուն ակուրատի տեղը լինի, մենք էլ կարելի է ստվել մեր գրքի գործնեությունը կատարենք։ Հիմա գինեն ասենք ասում են, թե բանկը մի քիչ ավելա, մի քիչ պակասա, դի քանդվի բան։ Իսկ նախատեսվածից որքան եք ավել։ Ավել բան չէ, նախատեսված ասենք ժեշտ ենք ավել, ժեշտ ենք դրել, ժեշտը մի քիչ է եղել, դի ասենք, եթե հանել են արդեն ժեշտը, ստեղ էլ ասենք, որ տարածքը նորմալ օգտագործի, տարբեր տեղից մուտքեր են թողել, որ ակուրատի ցիվիլ սիրուն աջլին էլի։ Նույն հաճախորդի մի մոր, տարածքը նորմալ օգտագործվում է։ Ես քարապսի մետը կան ամեն ինչ։ Ինչ են արել, քանդել են քաղաքապետանի աշխատակիցները։ Այդ մետաղյա թիթեղները հանեցին, բայց սա երել։ Եթե ուղակի դրվակը դրվակը կամուց ադրեգից պաշտպանվելու բանի համար։ Քանի մարդ է այստեղ գիրք վաճառում։ 12 տեղը ամեն տեղը 15 հոգի ամերը գալու են, ամեն տեղը մեր գոյքի 24 հոգի դա 24 հոգի ասիքա խոսքը 24 ընտանիքի մասին է դի մենակ ընտանիքի հաշվի դուք ուզում եք գրքի աշտիկին զորեն դուք ինակամ էլ ասեցիք գիրքը տանում անստեղ գծած է դեստեղ ինձ տեղ չնա էսի գիրք չեմ բարի բայց կարող տանեմ թափեմ կամ հազնեմ 20 դրամ հիմա պետ բյուջեից որ մենք գիրք անեն տպեն հրաչա կոչար կամ Հովանես Շիրազ Պարուսևակ կարող միլիոններ ծախսեն բայց հիմա այդ գրքերը կան հնարավորություն տակ որ գրավաճանները գիրք արտածոնեն հնարավորություն տակ մարդիկ կարենան օգտվել իշխոր մի տեղից նորմալ ցիվիլ տեղը ոչ թե փոքր խանութեր կամ խանութերի կեսը փակել կոշիկի խանութեր դարձ հիմա կա այդ հնարավորությունը կա տվել ախի մենք փաստել մենք էլ չենք ուզում հիասթափություն ապրենք այս գործը թարգենք ու վերանա հետո լասում են գրքի տալ եթե գրքի տալին բրցած սա վերջացավ ամբողջ այսինքն ինչ են ասել ասել են եթե դուք ձեր սահմաններում չծավալեք գործունեությունը նախատեսված սահմաններից կարող դուրս ենք շեմ ասել թե հանեն ուզում ենք ամբողջը չի ամբողջ Շումը լավիշտ ու սպանեք է մերի կուզում, ուզում եք համաձայնությանցած, որ չխատ։ Այսինքն այս հատվածը ամբողջ մուտքերը, իսկ դա նշանակում է, որ եթե անձրև եք ամբողջը լծվելու է, այսինքն նշանակում է, որ հոկտեմբերից այստեղ երբ որ եղանակ անձրևայինը գրքերը խոնավանալու են։ Հիմա մենք առաջարկում ենք չքանդել, միջև կվերադառնա քաղաքապետարանի ղեկավարությունը և փորձեն միգուցե համաձայնության գալ։ Իսկ եթե քանդեն, հետո նորից համաձայնության նորից սարքեն, այս մարդկանց համար դա լրացնի 6 ամիս անգործ սոված կորի դասած։ 20 ամիս նրանից գումարներ վերցնելով բան են կարող։ Իսկ որևէ արձագանք կա ձեր դժգոհությունների։ Նոր է, նոր է եղել, դիգի ժողովրդին ենք զանգել, եկել են քաղաքապետարանի տղան են ընդկայնած։ Սախսելը տանիք ունեն։ Մարդկա 60 տարեկան է, 57 տարեկան է, այսքան տարի ոչ մի բան էս երկիրը վերմար չի արել, մենք բայց շատ բան ենք արել։ Մի անգամ խտրել ենք քաղաքապետարանը, թույլ ատվել քաղաքապետը։ Մենք նորից խտրում ենք, որ մենք էլ չենք դժան լապանալ։ Նորմալ ձևով։ Սպասի, սպասի նա ինքին չարում, սպասի մենք ուզում տա։ Ինչ ամոթ է դու վրա, որը չատամենը։ Ու մեծ հարցին կկանան չի։ Պատճառն է, իսկ մնացած նորմալ ամեն ինչ արված։ Մարդիկ Ասենք մենք ճարտարապետ չենք, մենք չենք պատկերացնում, մենք կարող կամուրջ ենք սարքում, 2 մետրանոց լայնությամբ կամուրջ ենք սարքում, վրայից տարածվում է 3 մետրանոց, ասենք խամը, դե այդ կամուրջի շուրջը ուրեմն մենք ենք մեղավոր։ Թող իրանք են նայեն նախագծի մեջ, իրանք են մուտք չեն թողել։ Աշկերտի շարժումը դեպի պարաշուտով իշտ են գրավաճանել։
Այսինքն ի սկզբանե Կիսադա բաներ կա որ պիտի բանավոր համաձայնության ենք սարքեն քնոր բաներ չէ՞ թե մենք քամի ջուն փիպ եղած թե մնդրիա մեջը սա ջուրա ի սկզբանե նախագիծը ճիշտ չի եղել նախագիծը ճիշտ է շարունակություն դիներ վերջերվել է նախագիծը որ սկսեք աշխատել հետո հնդացեք աշխատել մեր առաջարկը մեր տասկուն բանը սկսեք աշխատել որ մարդիկ կարողանան իրենց հիմա գրքեր դրա մեր իշարը շուշած հիմա որոշակիացնելու փուլն է դե հիմա սպասում ենք ճշտեմ վերադասների հետ քանդեն թե չքանդեն դիլեմալ մտքի